լրացուցիչ ինչ դետալներ են քննարկվել այդ բանակցության ընթացքում, ես տեղյակ չեմ։ Իշխանական պատգամավորները չգիտեն, թե ինչ է կիրակի բանակցել Արցախի նախագահը Ադրբեջանի զինուժի գլխավոր շտաբի պետի տեղակալի հետ։ Արայիկ Հարությունյանը Արցախի անվտանգության խորհրդի նիստում հայտարարել էր, թե ուղիղ բանակցություններում չի հաջողվել որևէ առաջընթաց արձանագրել Արցախը արտաքին աշխարհին կապող միակ մայրուղու վերաբացման ուղղությամբ։ Ես կարծում եմ, այս հարցի շուրջ առաջընթացը դա Լաչինի միջանցքի բացումն է, որովհետև դա պետք է լինի հիմնական պահանջը, և ենթադրում եմ դա է բանակցությունների առանցքում եղել, և մինչև այս պահը Լաչինի միջանցքը շարունակում է փակ մնալ, այսինքն արդյունքները, այդ բանակցությունների արդյունքները առայժմ տեսանելի չեն։ Սա չնայած այն բանին, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էր երեկ վստահեցրել, թե ռուսական ռազմաբազայում կայացած հանդիպումից հետո կարելի է ասել, որ Լաչինի միջանցքի հարցը կլուծվի առաջիկայում։ Մամուլում պնդումներ կան, թե իբր Արայիկ Հարությունյանին վերջնագիր են ներկայացրել ադրբեջանցիները, ինքն էլ ստիպված համաձայնել է։ Ինքը Արցախի նախագահը ըստ էության հերքում է այս լուրերը, անգամ չանդրադառնալով դրանց։ Ինչ է եղել իրականում, Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունն էլ մանրամասների չի տիրապետում։ Արցախը հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ այդ անկլավային վիճակը միանշանակ թույլ է տալիս, որպեսզի Արցախի ղեկավարությունը որոշակի չափով տեղային պայմաններում համապատասխան ուրեմն հարաբերություններ ունենան Ադրբեջանի իշխանությունների հետ, Ադրբեջանի տեղական ղեկավարների հետ։ Թե ինչ են հանդիպել, ինչ են պայմանավորվել, ես տեղեկություններ չունեմ։ Լաչինի միջանցքը բացելու հարցում փակուղի է նաև այն պատճառով, որ Հայաստանի իշխանությունը անցած տարեվերջին ըստ էության բոյկոտեց Լաչինի միջանցքի հետ կապված Մոսկվայում նախատեսված արտգործնախարարների հանդիպումը, ասում է պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը։ Հայկ Մամիջանյանը համաձայն չէ այն պնդումների հետ, թե Մոսկվայում կարող էին ինչ-որ պահանջներ դրվել Հայաստանի իշխանությունների առաջ։ Լավ չի էլի, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության պատասխանատուները այնքան թույլիկ են, որ միակ տարբերակը, որ իրանք ճնշումներին չտրվեն, չգնալն է։ Հայաստանը տրվում է ճնշումներին, վստահ են ընդդիմադիրները, նրանք հիշեցնում են գործող իշխանությանը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ նաև Հայաստանն է պարտավորություն ստանձնել Արցախի անվտանգության համար։ Իսկ դրա հիմնական պայմանը Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհի անվտանգ գործունեությունն է։ Սա նշանակում է, որ պաշտոնական Երևանը չի կարող պատասխանատվությունը ամբողջությամբ գցել արտաքին ուժերի վրա։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։